Ինչի մասին եք խոսում։ Մի կարակ հետ հայաց նետեք, ինչ սուտ ասեք, պատմեք։ Այն օրն էլ էին պատմում, որ ես զորքեր էի մտցնում Հայաստան, Երևան, որ Քոչարյանին փրկեմ։ Արա ոտերն եք ընկել Քոչարյանին, ասել մնա ախպեր, դու ես մեզ ղեկավարում, բայց այդ Սամոյից բերեք պրծնենք, որ մեջքդ չպահի, մենք էլ ոնց ուզենք նենց ղեկավարենք։ Ինչի մասին է խոսում, կամ մոտ այդ ստերի մի ավ։ Այսինքն Քոչարյանի Հայաստանի նախագահ դառնալու հետ էլ համաձայն չեք։ Իհարկե ոչ, այն է իմ նամակում Վազգենին ուղղված գրած, ծանոթացեք, ես դեմ էի, կոնկրետ դեմ էի եւ առաջարկել էի Դեմ եք Քոչարյանի Գագիկ Հարությունյանի, սահմանադրական դատարանի Գագիկ Հարությունյանի թեկնածությունը։ Դեմ եք Քոչարյանին, թե դեմ եք որ Ղարաբաղցի մարդը լինի։ Դեմ եմ եղել եւ Քոչարյանին, եւ Ղարաբաղցի լինելուն։ Օրինակ ինչի՞։ Որովհետև ճիշտ չեմ համարում, բացատրել եմ, որ եթե Ղարաբաղցի քաղաքական գործիչը գալիս է ստեղ ղեկավարում այն վիճակում, սոցիալ-տնտեսական վիճակը, ռազմական դեռ պատերազմը չավարտված, եւ որ վաղը քեզ մոբիլիզացնեն, ուղարկեն Ղարաբաղի ճակատ, ասելու են Ղարաբաղցիք եկել են իրան շահերի համար, տանում են մեր երեխեքը, կոտորում։ Ոնց որ այսօր ասում եք, չէ՞ դա։ Այդքանը ես տեսնելով ասել եմ ես դեմ եմ, որովհետև ես 80 թվականին սովորել եմ Երևանում 80, 81, 82, երբ որ Դեմիրճյանը, Կարեն Դեմիրճյանը եղել է ղեկավար։ Այն ժամանակ երևանցիներից մեկ-մեկ էլ տակը մի քանի ապուշ գրում են, տենց բան չի եղել բան, երևանցիք ու գյումրեցիք, նայեք, Գյումրի, Շիրակի մարզը, ասենց ասենք, իրար վրա ինչ փոստեր էիք կապում։ Մոռացել եք երկուս ամսվա կինոթեատր Ռասիան, այս երևանցիք ինչքան վատություն են արել, որ գետնի տակով են ման գալիս, մետրոն որ գցեցիք, եւ այլ, ուզում եմ ինչքան ասես պատմեմ։ Դա տեսնելով, իմանալով ես դեմ եմ եղել։ Դեմ եմ եղել ու բացատրություն եմ տվել եւ առաջարկություն եմ արել, ով կարա այդ բեռը վերցնի, Գագիկ Հարությունյան կամ դու, Վազգեն Սարգսյան։ Որոշեք։ Հետո իրանք որոշել են, որ չէ, այդ չեն անում, այս մեկն են անում, արել եք, արել եք։ Հիմի եկել է պատասխանի ժամը, հա խուսափում եք, ասում եք, մենք տեղյակ չենք։ Դե Վազգեն Սարգսյանին հիշեցիք, տեսել եք վերջին Սպարապետը ֆիլմը։ Չէ, չեմ տեսել, գիտեմ, որ հենց այն փոքր երեխա ժամանակ իմ թոռն է, այնտեղ այն խուճուճ մազերով երեխան իմ թոռն է, չեմ տեսել բացի դրանից։ Բայց նայելու եք։ Իհարկե, կնայեմ։ Ի դեպ, այդ Սպարապետ եզրույթի արմատավորմանը ոնց եք վերաբերվում։ Եկեք, ամեն ինչ կատարվել է, մարդը մահացել է, զոհվել է։ Սպարապետն է ճիշտ է Կամանդուշին։ Եկեք չանդրադառնանք այդ հարցին, ես չեմ, նման բաներ ինձ թույլ չեմ տա։ Բայց դուք նաև խոսել եք, որ դուք Վազգեն Սարգսյանի հետ խնդիրներ եք ունեցել, մրցակցության մեջ եք եղել, նաև ոնց որ թե